Ողջույն սիրելի հետևորդներ, սով եմ լավեք սիրելիներս, այսօր կրկին պատասխանելու եմ ձեր հարցերին, խոսելու եմ ծնողական, սիրո, ծնող երեխա փոխհարաբերությունների, ընտանեկան փոխհարաբերությունների մասին, անդրադառնալու եմ այն ընտանիքներին, որտեղ ապրում են շատ երեխաներ։ Ծնողները, ընտանիքը երեխայի կյանքում շփման առաջին և թերևս ամենակարևոր օղակն են հանդիսանում, և ծնող լինելը հեշտ բան չէ, և մեծ հոգատարություն և մեծ համբերություն է պահանջում։ Մենք մեր ծնողներին ենք դիմում մեր կյանքի ամենադժվար պահերին, երբ ունենք օգնության կարիք, երբ ունենք կիսվելու կարիք, և մեր ծնողներից լավ, մեր ծնողներից անշահախնդիր մեզ ոչ ոք օգնել չի կարող։ Ծնող երեխա փոխհարաբերությունները և դրանց հիմքում ընկած զգացմունքները յուրահատուկ են և տարբերվում են մյուս բոլոր զգացմունքներից և հարաբերություններից։ Ծնողական սերը և ծնողական հոգատարությունը անհրաժեշտ են երեխային իր կյանքի առաջին օրերին, ամիսներին, տարիներին, կյանքի պահպանման, կյանքի որակի բարելավման համար և երեխայի մեծանալուն զուգընթաց այդ զգացմունքը փոխակերպվում է, ձևափոխվում է, ավելի ճիշտ, և սկսում է կատարել պաշտպանության, օգնության, խորհրդատվության գործառույթ երեխայի հոգեկան և ֆիզիկական աշխարհի համար։ Ծնողական սերը, ընտանիքը այն աղբյուրներն են, որոնք ապահովում են երեխայի հոգեկան և ֆիզիկական առողջությունը։ Ընտանիքում կարծում եմ բոլորի համար էլ շատ կարևոր է իրեն հասկացված զգալ, հատկապես այն մարդու կողմից, ում մենք ընտրել ենք։ Եվ երբ մեր ընտրյալը մեզ հասկանում է, մեր անձը ընդունում է լիարժեք, դա օգնում է մեզ լինել ավելի ինքնավստահ, ինքնարտահայտվել, ինքնադրսևորվել մեր ընտանիքում և ինչու՞ չէ հասնել հոգեկան հանգստության և զգալ մեզ ավելի երջանիկ և ներդաշնակ։ Մի գրառման մեջ հանդիպեցի վերջերս հետևյալ խոսքերը. Յուրաքանչյուրի համար, սեփական ընտանիքի համար ներդաշնակ երջանիկ խաղաղ կյանքի ապահովումը ավելի քան դժվար է, քան մի ողջ երկիր կառավարելը։ Իրականում իսկապես իմ կարծիքով դժվար է ընտանիքում պահպանել համերաշխություն, և դա միայն մի անձի գործ չէ։ Ընտանիքում շատ կարևոր է բարոյահոգեբանական մթնոլորտը երեխայի համար, այսինքն թե ինչպիսի մթնոլորտում է մեծանում երեխան, և ընտանեկան սիրո համերաշխության մթնոլորտի պահպանումը կարևորվում է նաև այն տեսանկյունից, որ արդյունքում երեխան ձեռք է բերում սիրելու կարողություն։ Երեխաների վերաբերյալ ընտանիքում անցկացվող քննարկումներին ընդգրկեք նաև երեխաներին, և ինչու՞ չէ, լսեք նրանց կարծիքները, հաշվի առեք, այդպես դուք նրանց սովորեցնում եք լսել միմյանց, հաշվի նստել միմյանց կարծիքի հետ, ընդունել այնպիսի որոշումներ, որոնք կգոհացնեն բոլորին։ Արդյունքում նրանք սովորում են հանդուրժել միմյանց, սովորում են զիջողականություն դրսևորել, հարմարվողականություն դրսևորել և շատ ու շատ լավ դրական հատկանիշներ, որոնք կարմատավորվեն նրանց բնավորության մեջ։ Անդրադառնամ առօրյայի կազմակերպման հարցերին։ Իհարկե բոլորս էլ գիտենք, շատ լավ հասկանում ենք, որ միաժամանակ լինել լավ կին ամուսնու համար, հա, ուշադիր ամուսնու նկատմամբ, և լավ տնային տնտեսուհի, որ տանը ամեն ինչ իր տեղում լինի, չգիտեմ, մի քանի տեսակի ուտեստներ պատրաստ լինեն և այլն, և լավ մայր երեխաների համար, որպեսզի երեխաների բոլոր կարիքները բավարարված լինեն, ֆիզիկական, հոգեբանական, հուզական, և լավ հարս ընթարցակ ընտանիքներում սկեսուր, սկեսրայրի համար, չգիտեմ, հարմարվող, հանդուրժող, լրող, և այս շարքը կարելի է շատ-շատ ընթարցակել։ Այնուամենայնիվ, այս ամենը համատեղ միաժամանակ լինել մեկ անձի համար, դա չափազանց դժվար է։
Եվ նաև հարցի մյուս կողմը, սիրելի կանայք, արդյոք դուք կարող եք լինել իդեալական միայնակ, կամ արդյոք պետք է լինել իդեալական, կամ ո՞րն է իդեալականը, ով է իդեալական, ով է գծել այդ իդեալականի սահմանները։ Ես կարծում եմ, որ եթե երկու հասուն անձիկ որոշել են կազմել ընտանիք, ապրել համատեղ, ունենալ երեխաներ եւ այլն, ապա նրանք պետք է կիսեն, հա, արդյունքում առաջացող բոլոր պարտականությունները եւ պատասխանատվությունը։ Ընտանիքում, կարծում եմ, բոլորի նպատակը պիտի լինի համատեղ երջանիկ կյանքը, եւ դրան հասնելու համար յուրաքանչյուր երթի որոշակի գործողություններ պետք է անի։ Այսինքն պետք է օգնեն միմյանց, լինեն հանդուրժող, չգիտեմ, հարմարվող, մտնեն մեկը մյուսի դրության մեջ, խնայեն մեկը մյուսին, ինչու՞ չէ։ Մեր հասարակության մեջ, կարծում եմ, հիմնականում կանայք ամբողջ հոգսը իրենց վրա են վերցնում, մեծամասնությունը, բայց պետք է պարտականություններն ու պատասխանատվությունը կիսվեն հավասարապես բոլոր անդամների միջև, իմ կարծիքով իհարկե, որպիսի ոչ մի անդամ իրեն չսպառի։ Այսօր հիմնականում կենտրոնանում եմ կնոջ հանցի վրա։ Եթե կինը երջանիկ չի, ընտանիքը չի կարող երջանիկ լինել։ Հաճախ կանայք առօրյա հոգսերի արդյունքում մոռանում են իրենց մասին, չեն ունենում ժամանակ ինքնախնամքով զբաղվելու, ինքնակրթությամբ զբաղվելու, մի փոքր հանգստանալու, իրենց կին զգալու, և արդյունքում նրանք կարող են սպառել իրենց, և վերջապես ցանկացած խելացի տղամարդ, կարծում եմ, կցանկանա իր կողքին տեսնել խելացի, խնամված, գեղեցիկ կին, առույգ կին, որը ի վիճակի կլինի զբաղվել երեխաների դաստիարակությամբ ճիշտ։ Պարզապես տղամարդկանցից շատերը չգիտեն ինչպես կարող են օգնել իրենց կանանց, ինչպես կարող են օգտակար լինել։ Սիրելի կանայք, կիսվեք ձեր ամուսինների հետ, ասեք նրանց ինչպես նրանք կարող են օգնել ձեզ, ասեք դուք ինչի կարիք ունեք, և վերջապես երեխաների դաստիարակության, խնամքի զբաղեցնելու հարցերում ընդգրկեք նաև ամուսիններին, մի օտարեք նրանց այդ գործընթացից, քանի որ նրանց ներդրումը նույնպես շատ կարևոր է։ Եվ ինչու՞ չէ նաև ինքներդ ձեզ ժամանակ տվեք հանգստանալու, ձեզնով զբաղվելու, ինքնակրթությամբ զբաղվելու, որպիսի երեխայի դաստիարակությունն էլ ձեր գործերը անելու գործընթացից էլ դուք ինքներդ հաճույք ստանաք, և ոչ թե գնալով, չգիտեմ, զգաք, թե ինչպես եք դուք ծերանը։ Եվ վերջապես, կարծում եմ, որ երեխաները որքան մայրիկինն են, այնքան էլ հայրիկինն են, և նրանք պետք է ստանան դաստիարակությունը միասնական կերպով։ Եվ նաև, եթե դուք ձեզ մոռանաք, սիրելի կանայք, որոշ ժամանակ անց մյուսներն էլ ձեզ կմոռանան։ Եվ վերջապես թող երեխաներն էլ հասկանան, որ մայրիկները նույնպես ունեն հանգստանալու կարիք և իրավունք։ Ես եւ տղաս շատ-շատ են կապված իրար հետ, եւ եթե աշխատանքային օր չէ եւ ես տանեմ, տղաս մտածում է, որ ամեն բան պիտի մայրիկն անի իր համար, մայրիկն էին օգնի, մայրիկն էին հագցնի, մայրիկը ճաշուտացնի, եւ այս վերջերս շաբաթ էր, օրը կամ գիրակի ազատ օր էր, ես առավոտյան չէի ուզում Մարտինանայի, տղաս ամեն հնար փորձեց, քաշքշեց, ընկավ վրա, սպաչիկներ եւ այլն, մաս քաշել եւ այլն, տեսավ հնար չկա, ոչինչ չի օգնում, որոշեց ինձ հանգիստ թողնել, եւ որոշ ժամանակ անց աչքերս բացեցի, տեսնեմ ինքնույն հագնվել է ու խաղում է, ու մտքովս ինչ անցավ այդ ժամանակ, որ կարելի է մի փոքր երբեմն ծույլի կինել ճակերտավոր, որպեսի երեխաները դառնան ավելի ինքնուրույն, և ինչու չէ նաև ամուսինները շատ դեպքերում։ Ինչ վերաբերում է այն հարցին, թե ինչն է ավելի կարևոր, տնային գործերը իդեալական անել, թե դաստիարակել երջանիկ երեխաներ, միանշանակ երեխաները, երեխաները մեր ապագան են, և նրանք մեզ վաղ թե ուշ վերադարձնելու են այն ամենը, ինչ մենք այսօր իրենց տալիս ենք։ Եթե ընտանիքում կան դաստիարակված, զարգացած խելացի երջանիկ երեխաներ, այդ ընտանիքում մայրիկ այլևս անհանգստանալու կարիք չունի, և վերջապես տանը հանուն երեխաների կարող է և ճաշը մի փոքր ուշանալ, և արդուկը մնալ, և մաքրությունը խիստ իդեալական չլինել, և այդ ամենը միայն հանուն երեխաներ
երեխաների, հանուն նրանց, չգիտեմ, զարգացման, նրանց դաստիարակության, հա, կարելի է ուշացնել ճաշը, բայց չի կարելի ուշացնել երեխայի դաստիարակությունը։ Եվ չի կարելի ուշացնել երեխային իրեն զգալի արժանիք։ Եթե ընտանիքում ապրում են մեկից ավելի երեխաներ, յուրաքանչյուրի նկատմամբ վերաբերմունք և մոտեցումը պիտի լինի յուրովի, այնհատական, որովհետև տարբեր են երեխաների բնավորությունները։ Եվ վերջապես հիշեք, որ երեխայի համարհաման մեկ օրինակը դուք եք, ծնողներն են։ Եվ եթե դուք չեք բղավում երեխայի վրա կամ միմյանց վրա, եթե դուք հանգիստ եք խոսում, եթե դուք բացատրում եք երեխային իր գործողությունների հետևանքները, եթե դուք նրանց սովորեցնում եք լինել հանդուրժող, զիջող, հարմարվող, միմյանց օգնող, հա, սրանք հենց այնպես չեն և մնայուն արժեքներ են և շատ կարևոր են, որովհետև երեխայի անձի ձևավորման համար մեկ օղակը դա ընտանիքն է և ընտանեկան դաստիարակության արդյունքում ձեռք բերված արժեքները մնայուն են և ուղեկցում են մարդուն իր ողջ կյանքի ընթացքում։ Յուրաքանչյուր օրվա կտրվածքով ստացեք գրաֆիկ, հա, երեխաների հետ համատեղ խաղերի, նրանց հետ դաստիարակչական զրույցների, առանց ձեզ խաղերի կազմակերպման համար և ձեր տնային գործերի կատարման համար։ Մի անտեսեք երեխայի և ոչ մի բացական վերաբերմունք երեխաների միջև։ Հաճախ մենք աչք ենք փակում երեխաների այս կամ այն բացական վարքագծի վրա, թողնում ենք, որ այն արմատավորվի, հետո սկսում ենք երեխաներից բողոքել։ Ոչ, իրականում պետք է անմիջապես արձագանքել, երբ որևէ մի բան ենք նկատում երեխայի մեջ, ինչը մեզ դուր չի գալիս, ինչը որ շտկման կարիք ունի, պետք է անմիջապես արձագանքել և խոսել դրա մասին երեխայի հետ։ Երեխաները մեր ապագան են, մեր վաղվա օրը, մեր վաղվա հասարակությունը, և ինչու՞ չէ նաև մեր հոգու հայելին և մեր դատավորները։ Եվ մենք մեր այսօրվա գործողություններով կերտում ենք մեր վաղվա օրը, մեր վաղվա հասարակությունը։ Իրականում լավ որակներով մարդ լինելը հեշտ չէ և մեծ քաջություն է պահանջում։ Լցվենք լավատեսությամբ, ծգտենք լավին, որովհետև իրականում ամեն բան լավ է լինելու։ Համբերություն բոլորիս, միշտ ուր հանդիպում։